Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, արդյոք Հայաստանի վարչապետը հաջորդ լինելու է Կարապետյան ազգանունով, քննարկվում է այդ հարցը ձեր կողմից, ասացիք դրական սպասելիքներ կա հանրության շրջանում, ինչ է սա հուշում, արդյոք հաջորդ իշխանությունը դուք եք լինելու, թե հաշվի առնելով, որ քաղաքացիական պայմանագիրն ասում է, որ իրենք արդեն հաղթել են, բոլոր սոցիոլոգիական հարցումները ըստ իրենց դա են հուշում, լինելու եք ամենախոշոր ընդդիմադիր ուժը, համագործակցություն Ռոբերտ Քոչարյանի հետ տեսնում եք, թե ոչ, շնորհակալություն։ Շատ լավ։ Առաջինը, եթե իրենք արդեն հաղթել են, ինձ թվում է իրենք մտահոգվելու բան չունեն մեզանից եւ պետք է չանհանգստանան մեզանից եւ որևէ ձեւ չփորձեն խոչընդոտել շարժման համահայաստանյան սփռումը։ Եթե մտահոգություն չունեն, շատ ավելի լավ մեզ համար։ Իրենք մեր հանրությունը 23 թվականի իրադարձություններից հետո անկախ մեր կամքից վերջնականապես հանրության նշանակալի մասը արդեն դիրքավորվել է եւ այդ դիրքը արդեն դիրքավորվել է եւ այդ դիրքը իշխանական չէ եւ դրա հետևանքը կտեսնենք ընտրություններում, բայց եւս մեկ անգամ ուրախ կլինեմ, եթե իրանք համարեն, որ արդեն հաղթել են եւ որևէ բան չձեռնարկեն, գիշեր ցերեկ մեր մասին չփորձեն ինչ-որ պրոցեսներ իրենց կարծիքով կանգնեցնել, որը ավելի է մոտիվացնում մեր թիմին։ Մյուս հարցը՝ Կարապետյան ազգանվան հետ կապված, հետաքրքիր հարց էր, բայց կխնդրեի ձեզ եւս որոշ ժամանակ սպասել, կարծում եմ պատասխանը ձեզ շատ կգոհացնի։ Մի հատ էլ հարց ունենք։ Ինչպես նշեցի այսօրվա մեր հայտարարության ժամանակ, Հայաստանի նախագահները եւ Հայաստանի 4 առաջնորդները մինչեւ հիմա, եթե շարունակեն եւ հաջորդ կառավարումը լինի նրանցից մեկը, երկրում միասնության հարցը հարցականի տակ կլինի, որովհետեւ հասարակության մի խավ չի ընդունում մեկին, մյուս խավը, մյուս մասը չի ընդունում մյուսին։ Եվ մենք չենք կարող հասարակական համերաշխության հասնենք 4 մեր երկիրը ղեկավարած 4 ղեկավարներից յուրաքանչյուրի պաշտոնը ստանձնելու դեպքում։ Մեր երկրին պետք է նոր ղեկավար, ով չունի բեռ հասարակական հակակրանքի, կարելի ասել։ Եվ մենք տեսնում ենք, որ դրանք կարող են գալ, եւ դա է միակ համերաշխության ճանապարհը։ Իհարկե, ամենայն հարգանքով բոլոր գործիչների հանդեպ, ում մասին կխոսա պատմությունը։ Մենք գնահատական չենք ուզենա տանք, թող պատմությունը գնահատական տա, ով ինչ է արել եւ ով ինչ չի արել։ Սակայն երկիրը պետք է ունենա 5-րդ նոր առաջնորդ նոր ազգանվամբ։ Շնորհակալություն։